Պետրոս, հələ մի րոպե, էլի։ Այն ժամանակը ո՞րն է, ասենք օրինակ 2018 թվին ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո։ Դու այդ ժամանակները նկատի ունես, որ ասենք հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի տղան մեկ էլ դառնում է գիտնական։ Դիսերտացիա է պաշտպանում, իհարկե ոչ մեկ իր մասին ոչ լսել է, ոչ տնտեսագիտական շրջանակներում ինքը հայտնի է, ոչ դասախոս է, ոչ հոդվա գիտնական է ու բանակ չի գնացել։ Կամ բանը, Անդրանիկ Քոչարյանի տղան, գիտնական, գիտնական։ Արա թե դրան Նոբելյան մրցանակ քիչ են տալի, ես չեմ հասկանում։ Գիտնական մարդ է, էլի, դե հերն էլ լավ։ Օրինակ Վահագն Խաչատուրյանն է, տղուց հետո է պաշտպանել։ Սկզբից տղեն պաշտպանեց, որ այդ բանակի բանը լինում։ Հետո նոր հերը պաշտպանեց, հերը 70 տարեկան նոր-նոր հա, ու Անդրանիկ Քոչարյան, ու որպեսի, բայց դե որ դառել են գիտնական էլ ոնց գնան բանակ, Պետրոս, գիտություն են զարգացնում։ Թողնենք այդ գիտությունը գնա վերան։